Հայաստանի ազգային գրադարանի հարցի տակ, Հայաստանի ազգային գրադարանը մեծ պատրաստակամությամբ է Թամանյանական մասնաշենքի առաջին և երկրորդ հարկի սրահները տեղացրել։ Լուսանկարների Չինաստանը ներկայացնող այս գեղեցիկ ցուցահանդեսին, սա ինքն պաշտոնավարության ժամանակ առաջին համագործակցության փորձն է Չինաստանի դեսպանատան հետ, և արդեն իսկ մենք պայմանավորվածություն ենք, նախնական պայմանավորվածություն ենք, որ սեպտեմբերին կազմակերպելու ենք արդեն գրքերի ցուցահանդես։ Հայաստանի ազգային գրադարանում շուրջ 350 անուն չինարեն գիրք է պահվում, որոնցից 10-ը հայ գրականությունը թարգմանված չինարեն լեզուներով, այդտեղ մենք չինարեն ունենք թարգմանած Սասունցի Դավիթ, Հովհաննես Թումանյան, Եղիշե Չարենց, հայկական հեքիաթների և պատմվածքների ժողովածուներ։ Ցավոք, հայ գրականությունը, ինչպես հայ գրականությունը քիչ թարգմանված չինարեն, այնպես էլ չինական գրականությունը քիչ թարգմանված հայերեն, և մասնավորապես արված են այդ թարգմանությունները խորհրդային տարիներին ռուսերեն լեզվով։ Օրինակի համար կարող եմ ես հիշել «Բաց զինի ընտանիքը» վեպը, Գոմոժոյի «Հատընտիրը», Լաոշեի «Հիշողություններ կատվաքաղաքից» և «Ռիկշա» վեպերը, Մաո Դունի «Լուսաբացից առաջ» վեպերը, սրանք են բոլոր ստեղծագործություններն են, որոնք արված են ռուսերենից։ Եվ ուրախությունով կարող եմ ասել, որ բոլորովին վերջերս Ոգինայի Արցախյան հրատարակությունը սկսել է արդեն անգլերենից չինական ժամանակակից գրքերի հեղինակների թարգմանություններ կատարել, բայց տակավին մենք չունենք չինարենից հայերեն թարգմանված գրականություն։ Չնայած ես պիտի ասեմ, որ վերջերս, երբ ես դեռ գրականության հանրահռչակման բաժնի վարիչն էի Հայաստանի ազգային գրադարանում, ուշակվի նախարարության համար կազմել եմ մի ցանկ, համաշխարհային գրականության նշանակալից երկերի ցանկ, որոնց համար ուշակվի նախարարությունը դրամաշնոր է հատկացնում, և այդ ցանկում ընդգրկված են Ուսումլինի նովելները, որը չինացի լավագույն 3 նովելագիրներից մեկն է, Ցաո Սյուեցինի «Երազ կարմիր տաղավարում» վեպը, Լովման Չժունի «Եռաթագավորություն» վեպը, Չինայանի «Գետախորշեր» վեպը և Ուչենենի «Ճանապարհություն դեպի Արևմուտք» վեպերը։ Սրանք 2000-2400 էջանոց վիթխարի վեպեր են, որոնք արդեն իսկ խոսում են մեծ մշակույթի և մեծ գրականության մասին, և ես պիտի ասեմ, որ շատ ուրախ եմ, որ այսօր ես հնարավորություն ունեմ, մենք հնարավորություն ունենք Հայաստանի ազգային գրադարանում զետեղել մի ամբողջ Չինաստան, ինչպես ես կասեի չինացի սիրած նովելագիրներից մեկի, Յուան Ցզի նովելներից մեկի վերնագրով, ուրեմն մեծը ամփոփել փոքրի մեջ։ Я объявляю, что Фудовестовка открыта. Прошу вас. Спасибо.